Տիկին դեսպան, ողջունում եմ ձեզ և շնորհակալություն հայտում ցայք հեռուստաընկերությանը հյուրընկալվելու համար։ Դուք այսօր Գյումրիում եք ՆԱՏՕ-ի շաբաթ ծրագրի շրջանակներում։ Սա ինչ ծրագիր է, ինչպիսի առաքելություն ունի և ինչ օգուտ ունի սրանից Հայաստանը։ Այսօրվա հիմնական նպատակն էր փորձել ավելի շատ բացատրել հանրությանը Հայաստան-ՆԱՏՕ համագործակցության կապի մասին և ավելի իրազեկել այն մասաներին, թե կոնկրետ Հայաստանի օգուտ այդ համագործակցությունից, շատ կարևոր համագործակցություն է այս համագործակցություն և Հայաստանի և ՆԱՏՕ-ի համար։ Մի կողմից մենք փորձում ենք օգնել Հայաստանին, որպեսզի ավելի մոդեռնիզացնել զինված ուժերի համակարգը, փորձել կրթել զինվորներին տարբեր նագավառներում, մյուս կողմից էլ Հայաստանի զինված ուժերի ներկայացուցիչները փորձում են տարբեր խաղաղական տարբեր երկրների կազմերում փորձել հմտություններ ձեռք բերել, օրինակ մեր ուժերը եղել են Կոսովոյում։ Մեծ Բրիտանիայի դեսպանատունը Հայաստանում ինչպիսի ծրագրեր ունի իրականացնելու առաջիկայում և ՆԱՏՕ-ի շապատ ծրագրի շրջանակներում և ընդհանուր դեսպանատան ծրագրերը ինչպիսին են։ Looking at NATO, the key thing that we're funding is concrete NATO Հայաստան ՆԱՏՕ-ի ծրագրի շրջանակներում մենք ֆինանսավորում ենք հիմնականում անգլերեն լեզվի դասընթացներ զինվորների համար, դա չեն կարող անվանել նորարարություն, բայց դա շատ հիմնական եւ կարեւոր մի բնագավառ է, որովհետեւ երբ նրանք գիտեն արդեն անգլերեն, կարող են մասնակցել մի շարք միջազգային սեմինարների, տարբեր դասընթացների, որը բնականաբար իր հետևանքը կարող է ունենալ դեմոկրատիան ունենում տարբեր բարեփոխումների, այսինքն դրսի փորձը բերում են Հայաստան։ Իսկ ընդհանուր ծրագրերի կոնտեքստում այսօր ես իմ այցի նպատակներից էր նաև այցը Բայրոնի դպրոց։ Դուք գիտեք, որ Բայրոնի դպրոցը 1980 թվականի երկրաշարժից հետո նվեր էր բրիտանական ժողովրդի կողմից Գյումրին, և այս պահին դպրոցը կոնկրետ ջեռուցման շատ հստակ խնդիր ունի, և մենք փորձում ենք դպրոցի աշխատակազմի օգնությամբ փորձել լուծել այդ խնդիրը, որը փորձել գումարներ հայթայթել նոր ջերմացման համակարգ կազմելու, նոր տեղադրելու համար, և ես հույս ունեմ, որ ծնողների համայնքի տեղական ինքնակառավարման մարմինների բիզնեսի և ինչպես նաև բրիտանական համայնքի կողմից մենք փորձենք գտնել այդ գումարները, որպեսզի նոր ջերմացման համակարգ տեղադրենք։ Երկու օր առաջ մենք նոր ծրագրի հայտարարություն ենք տվել, կրթաթոշակային ծրագրի, որը իրենից ներառում է 1 տարվա մագիստրատուրային ուսուցում Մեծ Բրիտանիայի համալսարաններից մեկում, և մանրամասնային ճանոթանալու համար կարող եք այցելել www.chivning.org, այդտեղ կարող եք գտնել բոլոր մանրամասները և պահանջվող փաստաթղթերը և բոլոր մանրամասները, և մենք հիմնականում փորձում ենք կենտրոնանալ և փորձում ենք ընտրել այնպիսի ուսանողներ, ովքեր պարտադիր հետ կգան Հայաստան և արդեն փորձեն կոնկրետ փոփոխություններ իրականացնել և Բրիտանիայի փորձը բերել Հայաստան։ Հիմնական պահանջներից մեկը այն է, որ պետք է անպայման ունենամ բակալավրի աստիճան, մի քանի տարվա աշխատանքային փորձ և կոնկրետ ծրագիր Հայաստանում փոփոխությունների։ Տիկին դեսպան, դուք Հայաստանում եք և ազգային ժողովի ընտրություններին և դիմընտրությունների ժամանակահատվածում, ձեր կարծիքով ինչպիսի առաջընթաց կամ եթե եղել է հետընթաց է գրանցել Հայաստանը այս հարցում, ու կարծոք Բրիտանիայի հետ նմանություններ ընտրական գործընթացի կազմակերպման հարցում, և ինչպիսի սպասելիքներ ունեք նախագահականից։ Right. Well, on the local elections, I think in a number of different regions there were some good competition, some good vibrant contests and Մի շարք շրջաններում շատ հետաքրքիր մրցակցություն նկատվեց ընտրությունների ժամանակ, հատկապես դիմընտրությունների ժամանակ, որը կարող եմ ասել, որ ավելի լավ էր, մի քանի առաջ էր, քան ազգային ժողովի ընտրություններն էր, և ինչ վերաբերվում է Գյումրին, Գյումրի քաղաքապետին այսօր հանդիպեցի, նրան շնորհավորեցի հաղթանակի կապակցությամբ, և ես տեսնում եմ, որ նա էներգիա և էնտուզիազմ ունի որոշակի փոփոխությունների կտեսնենք։ In terms of comparing with Great Britain, I guess
what we have in Great Britain is a very established Կոնկրետ միացյալ թակավորության համաձայն ես կարող եմ նշել, որ միացյալ թակավորությունում քաղաքականության մեջ երկու կուսակցական համակարգ է, երբեմն մենք ունենում ենք երրորդ կուսակցությունը, որ միանում է ընտրությունների ժամանակ եւ փորձում է խոշնդոտներ առաջացնել երկու կուսակցությունների համար էլ, իսկ Հայաստանում փաստորեն միջկուսակցական մրցակցությունը դեռ զարգացման փուլում է եւ ցավոք այստեղ անձերը ավելի կարեւոր դեր են խաղում, քան կուսակցությունը եւ կուսակցության գաղափարախոսությունը եւ ես հույս ունեմ այն կբարելավվի։ 2012 թվականի մայիսի ԵՀԿԺ-ի զեկույցում նշված է, որ որոշակի դրական քայլեր են նկատվում նախորդ ընտրությունների հետ համեմատ եւ բայց որոշակի փոփոխություններ եւ առաջարկություններ եւ անպայման պետք են, որպեսզի ընդհանրակարգեր ընտրությունների հետ կապված ավելի զարգացնեն, ավելի փորձեն բարելավել, դրանք հիմնականում կապված են ընտրացուցակների հետ, փորձեն ընտրացուցակները ավելի մաքրել, ավելի մաքուր ընտրացուցակներ դարձնել եւ կապված նախագահական ընտրությունների հետ եւ նախագահ Սարգսյանը հայտարարել է արդեն, որ ինքը ցանկանում է լավագույն ընտրություններն անցկացնել եւ ես կարծում եմ, որ Հայաստանի ժողովուրդը եւս ցանկություն ունի լավագույն ընտրություններ անցկացնել, ես ինձ մնում է հուսալ, որ իսկապես Հայաստանում մենք կտեսնենք այնպիսի ընտրություններ առաջիկայում, որ որոշ ժամանակ ինչ Հայաստանում չի եղել այդպիսի։ Ուզում եմ անդրադառնալ Ղարաբաղյան հակամարտության քաղաքակարգավորման գործընթացին, մասնավորապես Ադրբեջանի կողմից վերջերս ռազմատենչ հայտարարությունների հնչեցման պարագայում դուք ինչպիսի լուծման ելք եք տեսնում։ I think nobody wants to think about the alternative because Ես ճիշտ ասած նույնիսկ չեմ ուզում մտածել հնարավոր մեկ կոնֆլիկտի մասին եւս, որովհետեւ դա շատ վատ կլինի երկու երկրների համար եւ տարածաշրջանի համար առհասարակ։ Մենք տեսնում ենք հարցելուծումը միայն Միսկի, այս պահին մենք տեսնում ենք հարցելուծումը հիմնականում Միսկի խմբի գործողությունների միջոցով, դրա համար մենք փորձում ենք հնարավորինս բոլոր հնարավոր միջոցներով աջակցել Միսկի խմբի գործողություններին, որպեսզի փորձեն երկու կողմերին բերել բանակցային սեղանի շուրջ հարցի քաղաքակարգավորման համար։ Ես կարծում եմ, որ ռազմատենչ հայտարարությունները երկու կողմերից էլ չեն բխում երկու երկրների շահերից էլ եւ մենք եւ Եվրամիություն եւ ամերիկյան կողմը մի շարք հայտարարություններով ենք հանդես եկել, որտեղ կոչ ենք անում երկու երկրներին դադարեցնել ռազմատենչ հայտարարությունները եւ փորձել գալ բանակցությունների, խաղ բանակցությունների արդեն նստել եւ զրուցել, փորձել հասկանալ միմյանց։ Ռամիլ Սաֆարովի արտահանձնումը Հունգարիայի կառավարության կողմից ու հետագայում արդեն Ադրբեջանում Սաֆարովի հերոսացումը ըստ ձեզ որպես երևույթ ինչպիսի անվանում ունի եւ ինչպիսին է մեզ Բրիտանիայի դիրքորոշումը այս հարցում։ Yes, well in fact our Minister for Europe David Lidington came to Yerevan in September. The 21st of September, and at a press conference at the Ministry of Foreign Affairs, he was asked a very similar question, and he made it very clear in his reply that of course we are extremely concerned by Europe-ի հարցերով, մեջ Բրիտանիայի կառավարության Եվրոպայի հարցերով նախարարը David Lidington-ը Հայաստանն էր եկել պաշտոնական այս սեպտեմբերի 21-ին։ Արդյոք նախարարությունում մամուլի ասոցիացիայի ժամանակ շատ նմանատիպ հարց են չէ՞, որին David Lidington-ը պատասխանեց, որ ինքը շատ մտահոգված այն փաստով, որ մարդասպանին ոչ միայն ապրիճանում են, դա շատ վատ բան է, եւ միջազգային համայնքը եւ ՀՀԿ-ն եւ Եվրոպայի խորհուրդը Concern about the actions taken. Տարբեր հայտարարություններով են հանդես եկել, որը փորձել են ասել, որ որևէ դեպքում չպետք է մարդասպան արդարացվի եւ փառաբանվի, եւ դա նաեւ չի բխում տարածաշրջանային անվտանգության շահերից, որովհետեւ այս պարագայում արդեն վստահությունը նվազում է երկու երկրների եւ ընդհանրապես տարածաշրջանի երկրների միջեւ։ Շնորհակալություն տիկին տեսպան մեզ հյուրընկալվելու եւ մեր հարցերին սպառիչ պատասխանելու համար։